Պետքի նախար կան տեղեկություններ, որ Բյուստովում ստեղծված իրավիճակի, հա, այսպես ասենք, ինչի պատճառով ըստ հրապարակումների ազատվեց նախկին նախարարը, դուք եք, հա, կանգնած եղել այդ սաբոտաժի հետևում։ Ես գերադասում եմ անհետեցություններ չմեկնաբանել։ Դա անհետեցություն է, հա, դուք ինչ կապ ունեք։ Ես դա այդպես եմ գնահատում եւ թույլ տվեք պատասխանել միայն այն հարցերին, որոնցում կա որևէ ռացիոնալ դատողություն։